Կիրակի երեկոյան Իսրայելի վարչապետը Բենյամին Նեթանյահուն անվտանգային կառույցների ղեկավարներին հրավիրել է հանդիպման։ Ավարտին հաջորդեց լրատվամիջոցներում հայտնված տեղեկությունն այն մասին, թե Իսրայելը կարող է Իրանին զսպելու համար կանխարգելիչ հարված հասցնել, եթե հստակ ապացույցներ ունենա, որ Թեհրանը պատրաստվում է հարձակման։ Վաշինգտոնից ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը կանաչ լույս է վառում G7-ի երկրների արտգործնախարարներին, տեղեկացնելով, որ Իրանի ու Լիբանանի Հեզբոլլա շարժման հարձակումն Իսրայելի վրա կարող է սկսվել վել արդեն առաջիկա ժամերին։ Միջազգայնագետն ասում է, իրավիճակը մերձավոր արևելքում պայթունավտանգ է, Բախումն արդեն անխուսափելի։ Բլինքենը նաև բարձաբանումներ է տվել, նշել, որ տարածաշրջանում ամերիկյան զորքերի թվականակի ավելացումը բացառապես պաշտպանական նպատակներ է հետապնդում։ Անգամ մեծ պատերազմի սպառնալիքը նրան հետ չի պահելու եւ Իրանը մտադիր է մտնել պատերազմի մեջ, թե երբ կլինի դա։ Ես կարծում եմ, սա ամենամեծ գաղտնիքն է եւ ամենամեծ այսպես անակնկալն է լինելու արևմուտքի իհարկե Միացյալ Նահանգների Իսրայել զույգի համար։ Իրենք էլ կտրուկ գործողությունների չեն դիմում, փորձում են հարցը այսպես դիվանագիտական հարթությամբ կարգավորել միջնորդ արաբ երկրների մասնակցությամբ։ Միջազգայնագետը ենթադրում է, եթե Իրանը ռազմական ճակատ բացի, ապա իրավիճակը գուցե սրվի նաև հարավային Կովկասում, ինչը Ադրբեջանի համար պատե առիթ կդառնա փորձելու խլել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Հաշվի առնելով, որ սա նաև երկրորդ ճակատ է բացում Իրանի դեմ, եւ սրան բնականաբար Միացյալ Նահանգները դեմ չի լինելու։ Իրանը, Լիբանանյան դաշնակից Հեզբոլահը եւ Պաղեստինյան Համասը Իսրայելին մեղադրում են չորեքշաբթի Թեհրանում Համասի առաջնորդ Իսմայիլ Հանեյեի իսպանության համար։ Համասի քաղբյուրոյի ղեկավար իսպանությունը տեղի ունեցել մի քանի ժամ անց այն բանից հետո, երբ Բեյրութում Իսրայելի հասցրած հարվածից սպանվել էր Հեզբոլահի ռազմական ղեկավար Ֆուադ Շուքրին։ Իսրայելը չհրաժարվելով նրա սպանության պատասխանատվությունը ստանձնելուց չի մեկնաբանել իրեն վերագրվող Հանեյեի իսպանությունը։ Թե Իրանը, թե Հեզբոլահը խոստացան վրեժ խնդիր լինել սպանության համար։ Ըստ վերլուծաբանի, այս փուլում Իրանը փորձում է նաև ներսի դավադիրներին գտնել, հետո անցնել արտաքին թշնամուն։ Հիմա իսրայելական անվտանգության կառույցները գտնվում են ամենաբարձր զգոնության վիճակում, իսկ ԱՄՆ-ի գլխավորած միջազգային կոալիցիայի անդամները, ներառյալ Մեծ Բրիտանիան ու արաբական դաշնակից երկրները, որոնք նպատակ ունեն խափանել Իրանի հնարավոր հարձակումները, փորձում են զսպել, կասեցնել դրանք։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։